Երկչոյի Սիրուշոն Instagram իր էջում տեղադրել է հոլովակներից հատվածներ եւ կատարել գրառում։ Երբեմն նկատում եմ, որ գրում են «Մենք քեզ սիրում ենք, դու քաղաքականությունը մի խառնվիր»։ Սա ինձ համար շատ տարօրինակ է։ Նախ այն, ինչ տեղի է ունենում հերթական քաղաքական հարց չէ։ Երկրի ու հայրենակիցներ կորցրեցին ու դեռ շարունակում ենք կորցնել։ Սա արժանապատիվ երկիր ունենալու հարց է, որին ամեն օր մասնակցում են մեծ թվով երաժիշտներ, ռեժիսորներ, սպորտսմեններ, բազում մտավորականներ, երիտասարդներ ու մեծահասակներ։ Մի խոսքով, մարդիկ, ովքեր սրտացավ են ապագայի համար, նրանք մասնակցում են։ Ինչպես կարող եմ ես չմասնակցել։ Ու ընդհանրապես, դուք իմ գործունեությանը առհասարակ հետևել եք, գոնե մեկ անգամ երգերս լսել եք։ Հայրենասիրական երգերի ոգին դեռ մանկուց է իմ մեջ արմատացած, ու այդ երգերի մեծ մասը ինքս եմ գրել։ Գրել եմ սրտով ու մտքով, գրել եմ այն ժամանակ, երբ ոչ հեղափոխություններ կային, ոչ էլ ընտանիքս էր քաղաքականության մեջ։ Դա ես եմ, իմ հայացքներն եմ, որը միշտ եմ ներկայացրել թե երգերիս, թե ստեղծագործածը զարդերի, թե ընդհանրապես բոլոր քայլերիս մեջ։ Քաղաքականությունն ինձ երբեք չի հետաքրքրել ու գրավել, բայց երկրի ճակատագիրը միշտ, այնպես որ ինձ խորհուրդ տալ պետք չէ, թե ինչին մասնակցեմ, ինչին ոչ։ Միշտ ինքս եմ որոշել, ինչ անել ու շարունակելու եմ որոշումներս ինքս կայացնել։ Ու հիմա էլ, երբ խորհուրդ տվողների ձևավորված երկրում պատերազմ է լինում, իմ հայրենակիցների հետ իմ ամուսիններն է գնում ու իմ ընկերներն են գնում։ Ու ես որպես դժողքի միջով անցած այս երկրի քաղաքացի իմ ձայնը բարձրացնելու լիարժեք իրավունք ունեմ։ Ես ունեմ գաղափարներ, որոնց մասին միշտ եմ խոսել ու ունեմ մեծ բանակ գաղափարակիցների, ում հետ ու ում համար դա անում եմ ու անելու եմ այնպես ու այնքան, որքան ճիշտ գտնեմ, գրել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։